Ժամանակն է եկել քեզ փորձարկելու։ Ես այսօր պետք է գնամ անցյալ։ Լիլիթ, ես կարացա անեմ սա։ Ես ստեղծեցի ժամանակի մեքենան, որով մենք կարող ենք վերադառնալ անցյալ։ 90-ականներ, մենք կարող ենք վերադառնալ ու զգալ այն ամենը, ինչ զգացել են մեր պապիների, պապիների, պապիները։ Ինձ թվում է դու շատ ես կինոներ նայել։ Լիլ, ես ոչ թե նայել եմ կինոներ, այլ լիքը սխեմաներ եմ ուսումնասիրել։ Սա աշխատող է։ Արս, խնդրում եմ, վերջացրես ամեն ինչը, գնանք նկարահանման։ Ես քեզ հենց հիմա կապացուցեմ այս ամենը, որ աշխատում է։ Պատրաստ ես։ Հեռու։ 3, արի մոտս։ 2, 1։ Աշխատեց։ Էս երազ է։ Աշխատեց։ Լիլա, մենք հենց հիմա 1990 թվականում ենք։ Ես չգիտեմ։ Ես կոշից կուրտկես էս ինչի փոխվեց։ Ստե նայ։ Գտնայի։ Ոնց արա։ Բա ժամանակի մեքենան։ Բա ոնց ենք հետ գնալու։ Արա պատկերացում չունեմ, բայց արի մի հատ տենանք, մենք որտեղ ենք։ Նայ ինչ ունենք, նայ ինչ ունենք։ Կարևորը մենք այս ամեն ինչի ապացույցներ ունենք, որ մենք հայտնվել ենք 1990 թվական։ Ինձ հələ այս ժամանակ պետք էր 13 տարի, որ ես ծնվեի։ Արա, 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 ստե նայ, արա, 1990 թվականի նկարը։ Ոյ քորա։ Այս ժամանակվա ամենասիրուն աղջիկներն էին։ Լիլ, ես չեմ հավատում, հələ ինձ հետաքրքիր է, ինչեր ա, արա, ինչեր ա։ Ո՞ղ դրանով պետք է հետ գնանք։ Տակագազ, տակագազ, տագնապ, տագնապ։ Արա, այստեղ ժուրնալ է կա 1990 թվականի։ Костюм сегодня։ Նայ մոդան ա, ասում ա այսօրվա մոդան, էլի։ Էսի լրիվ հիմիկվա Instagram-ն ա։ Նայ մարդիկ ցույց են տվել, թե ինչեր կարելի ա հագնել, որ սիրուն լինել։ Վաու։ Արի քեզ էս պալտոյից պատվիրենք Wildberries-ից։ Արի։ Բայց այստեղ Wildberries կա։ Չէ, դժվար։ Լավ, օքեյ, ոչինչ։ Լավ, որ Արի, գնանք։ արի, արի։ Արա դրսում էլ է 1990 թվականը։ Չեմ հավատում։ Արի էլ է։ Այն ժամանակվա մետնախները։ Այն ժամանակվա մեկլախները ավտոբուսների վրա է եղել։ Էսի գիտես, կուխնիներում էր լինում հիմնականում։ Ախի ավտոբուսի վրա։ Օ, չգիտեմ։ Լիլո, հələ ստեղ նայ, որտեղ ենք, հələ ստեղ նայ, դիսկեր այն ժամանակվա։ Այսօր ենք հայտնվել։ Էսի գիտես ինչ ա, էսի ոստիկանների ոնց որ այն վաղվա մեքենաներն ա։ Հիմա էլեկտրական ա, այն ժամանակ մոտոներ ա եղել։ Արա, հələ նայ։ Երազ, Ինչ երազ։ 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 Վաու, արա, արա, էս ինչ ավտոպարկ ենք ընկել 1990 թվականի։ Վաու։ Էս ինչ հին ա։ Շատ հին ա։ Հենց հիմա իմ ամենագլխավոր վախը գիտեք որն ա, թե մենք ոնց ենք վերադառնալու մեր ժամանակներ։ Ես արդեն կարոտել եմ։ Լիլո, էս ինչ ես գտել։ Կանգառում կկանգնեք։ Իշտող կա, կանգառում կկանգնեք։ Բռնվի, քուրիկ ջան, բռնվի կընկնես։ Քշենք 2026 թվական, խնդրում եմ։ Ես կգժվեմ։ Լավ, արի գնանք, արի, արի, ինձ ոնց որ դուր ա գալի էս թվականը։ Իսկ ինձ դուր չի գալի, ես ուզում եմ գնամ 2026։ Արսենը չի սիրում սենց հնություններ։ Ինքը երբեք չի սիրում սենց բաներ, իսկ ես շատ։ Արի գնանք, հələ հետո նայենք, Ես կարող է դուրդ գա մնանք ստեղ։ Ես ուղղակի դեբիլացա, որ ժամանակի մեքենա ստեղծեցի։ Լիլո, էս ինչ շինություն, արի մտնենք շինություն։ Արի։ Նայեք, այն ժամանակ նամակները սենց բաների մեջ էին գցում, հետո մարդիկ գալիս վերցնում էին։ Փակեցիր։ Մարդիկ ոնց գցեն։ Բաց պահի, որ մարդիկ գան Բա որ նամակը անձրև գցեն։ գա։ Հա, ճիշտ է, փակ պահի, մարդկանց նամակները չփչան։ Լիլո, նայ այստեղ էս ինչ ա։ Էս ինձ սրճարան ես բերել։ Էսի, հա, եկել ենք Չմուշկերեն նայ։ սրճարան վայելենք։ Օր, ալի նայ։ Ճամպրուկ։ Ինչ ճամպրուկ։ Ինա։ Ուր ա ճամպրուկ։ Ինա։ Ճամպրուկ։ Տենաս ինչ կա մեջը։ Էս ինչ տեղ ա։ Ասում ա, ստեղ չի կարելի մտնել։ Ասում ա, բարձր հոսանք կա։ Մտնենք։ Չէ, չէ։ Չէ, լավ։ Հələ նայ այն ժամանակվա խալածինիկները սենց այ։ Գիտեմ, էսի հիմա էլ կա։ Հիմա որտեղ կա սենց խաղը։ Խանութներում։ Արա մտնենք ներս, բա որ մարդ է։ Այ սանակ։ Արա, սանակները հիմա էլ են արտադրում։ Չէ։ Հանոց եկած ա։ Բայց Լիլո, վախենում եմ մտնել ներս, բա որ մարդ լինի։ Այն ժամանակվա տպերը։ Վաու, էս ինչ սիրուն տպեր ա։ Արի լավ։ Սիրուն ա, մամա ջան։ Էս որտեղ ենք արա։ Շատ սիրուն տեղ։ Վախենում եմ արդեն։ Լիլո, ֆեն։ Էս ֆեն ա, չէ՞։ Հո, արա, ֆեն, արա։ Իսկ դուք տեսել եք 90-ականների ֆեն։ Տեսեք, սենց անհարմար ա եղել, սենց պետք անիր, բայց դե հիմա եղել ա կարևորը։ Լիլո, հələ նայ, այն ժամանակվա ֆուտբոլի խաղերը։ Էսի ոնց են խաղում, ես չգիտեմ։ Էսի? Էսի չգիտեմ, բայց գիտեմ, որ հիմա էլ կա սենց բաներ, չէ՞։ Հա։ Պարզում է, էսի սովետն ա ստեղծել, արա, ես ուղղակի ապշած եմ, արա։ Արա, էսի սիրուն, արա, ուղղակի հրաշք ա։ Լիլո, բացի դուռը, բաց։ Չեմ կարում։ Դու ոնց որ 2026 թվից ելնես։ Եա, անցի։ Էսի սիրուն ա սարքած։ Ոյ, Որ ես ուզում գնանք, Արփ ջան, ասա։ ի՞նչն է։ Հələ ռուլը նայ։ Ոու, արա, ռուլը լրիվ 90 թվականի ռուլ է։ Այս ավտոն ինձ թվում 1990-ի չի, ավելի հին է։ Հələ որովհետև մաշվածությունը նայ, եթե մենք գտնում ենք 1990 թվականում ու ինքը այս վիճակում է, ուրեմն այս ավտոն լավ էլ հին է։ Նայ Լիլո, բարդաչոկն եմ գտել։ Իսկ ինչի՞ր է նշանակում, ես չգիտեմ։ Այս ավտոն մինչև հոր 60 գնացել է։ Դուրս եկանք։ Լիլ, հələ նայ, այն ժամանակ որ ուզեցել են ինչ-որ մեկին զանգել, սենց եկել են, այստեղ կանգնել են ու զանգել են։ Այս աղջկան ես ուզում զանգես։ Չէ, այս աղջկան չեմ ուզում զանգել։ Քուրիկ ջան, դուք ով եք, գնացեք, ես հեռախոսով եմ խոսում։ Արի, Բարև ձեզ։ արի։ Եկեք բան կզանգեմ։ Ախմախ։ Լիլ, նայ, Ինչի՞ հարթուկ է։ Էսի հարթուկ չէր է։ Հարթուկ է։ Էս սուվենիր, էսի մագնիս է, չգիտեմ։ Հարթուկ է։ Արի ոնց գրած հարթուկ էս ինչ-որ Հարթուկ էլ են այն ժամանակ, ոու։ Վաու, արա, հիմիկվա հարթուկները գիտեք, այ դրանից 3 տոննա ծանր է։ Լիլ, էս ի՞նչ է։ Հես էս կողերը թվեր է գրել։ Արա, էս անով երևի կինո են նայել մարդիկ։ Հա, հա։ Հա? Հա։ Հա։ Էս հավի ասեցի։ Սրանով կինո են նայել։ Իսկ ձեր կարծիքով 1990 թվականին սրանով մարդիկ ի՞նչ են արել։ Այստեղ ոչ մի անց չկա որ կինո նային, ոչ էլ տեսախցիկ կա։ Թախտո։ Թախտա։ Չոր չի։ Ոտես չոր տեղերում են քնել, դրա համար մոտկանց մեջ ուղիղ ա եղել, մի հատ ցավ չեն ունեցել, առանց բարձ են քնել դաժե։ Չոր է։ Էխ, Որն ա։ փուկին ա սովորել էստեղեն։ Լիլո, հլի նայ, այն ժամանակվա կասետները։ Արա, արա խաղ։ Արա, արա, էս ի՞նչ է։ Էսի PlayStation 1-ա, թե ի՞նչ է։ Հա։ Էսի PlayStation 1-ա։ Դու չգիտես, այդքան ա աշխատում, երկու հոգանոց դի։ Հա, ես եմ խաղում։ Super Mario Bros. Start։ Հո, սկսավ, սկսավ։ Two player։ Ոյ քորեսիչ գույներով է։ Start։ Սկսվավ։ Սկսվավ։ Նայ, կորա, նայ, Մարիո եմ խաղում։ Вообще չեմ զգում, որ Մարիո եմ խաղում, բայց Մարիո, պշ, նայ, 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 դշ։ Չէ, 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 դշ։ Որ ես ինչ անհարմար ա եղել այն ժամանակ Մարիո խաղալը, պշ։ Ահա։ Մեռա։ Ես էլ հենց մեռավ, էկրանի գույնը կապուտ է։ Լավ, Վան, մի օրինը դու խաղա, ես էլ իմ պաշարը հանեմ։ Ես պատրաստված եմ եկել 1990 թվական։ Ես գիտեի, որ ստեղ մարդիկ Չիպսոնի մասին դաժե չեն էլ լսել։ Չիպսոն։ Պատկերացնում եք, այս թվին մարդիկ իմանային, որ Չիպսոն կարաս գնես ու շահես PlayStation 5։ Ճիշտ լավ պատրաստված է ես եկա։ Давай, sorry։ Չիպսոն կեր էներգիա հավաքի։ Լավ Լիլիթ, ես արդեն մտածում եմ ոնց ենք մենք գնալու 2026 թվական, հլը էդի թարգի։ Իմ կյանքը, իմ հրաշքը, իմ միակ ուրախությունը, Լիլ, իմ գանձը։ Լիլ, էս պուլտով մեքենա, հա։ Չէ, այն ժամանակ պուլտով չի, բայց ոնց որ կիբերտրակ լինի, չէ։ Ոնց որ պուլտով մեքենա կիբերտրակ լինի, մի վայրկյան։ Լիլո, էս ի՞նչ է։ Չգիտեմ։ Լիլո, ասա որ հրաշք է։ Ոնց որ կիբերտրակ լինի։ Ոնց որ հրաշք լինի, կիբերտրակ չլինի։ Բայց ի՞նչ է անում։ Արս խաղը փչացել է։ Փչացել է։ Հա, չէ, գնաց, մի վայրկյան։ Մեջտեղ եմ դնում, գնում է։ Չէ։ Չհասկացա ես սրա օգտագործելու ձևը, բայց եթե դուք գիտեք սրա օգտագործելու ձևը, գրեք կոմենտներում, մենք էլի կվերադառնանք։ Եթե իհարկե հիմա Կորոնանք հետ գնանք։ կգնանք։ Շատերդ մինչև հիմա վստահ եմ, որ տեղյակ չեք, թե ինչպես կարող եք ներբեռնել աշխարհի ամենաթույն, ամենազվարճալի և ամենահետաքրքիր խաղը՝ Ռադմիրը կամ Հասել Օնլայնը։ Դրա համար ես հենց հիմա ձեզ ցույց կտամ։ Նախ, եթե ցանկանում ես խաղը ներբեռնել քո iPhone-ի կամ Android-ի վրա, պետք է մտնել App Store և գտնել Հասել Օնլայն խաղը։ Եթե ցանկանում ես ներբեռնել համակարգչի վրա, պետք է գտնել Ռադմիր Օնլայնը։ Բայց այդ ամենի փոխարեն ընդամենը կարող ես մտնել նկարագրությունների և նաև կոմենտների բաժին, ունտեղ լինկ կա։ Այդ լինկին սեղմել ու վсё։ Ինչպես տեսնում եք, իմ մոտ ներբեռնած է խաղը։ Եթե քո մոտ ներբեռնած չի, սեղմում ես, որ քաշի։ Երբ որ խաղը ներբեռնեց, մտնում ենք խաղ և այստեղ իմյա ֆամիլիայի տեղը բնականաբար գրում ենք ձեր անուն, ազգանունը։ Կամ օրինակ գրում ենք Վարդան, տակիգիծ, վիզը, որ ես ճանաչեմ իմ բաժանորդներին։ Եվ պարտադիր սեղմում ենք այս սերվերների բաժինը ու ընտրում ենք 18-ը։ Դրանից հետո սեղմում ենք իգրայց։ Ստեղ ինչպես տեսնում եք, ամեն ինչ հեշտ է, վերևում գրում ենք ձեր մեյլը, դրանից հետո մտածում ենք յուրաքանչյուր գաղտնաբառ ու կրկնում ենք այն։ Այդ ամենից հետո Ռադմիրը ձեզ հարց է տալիս. դուք պրոֆեսիոնալ խաղացող եք, թե նորեկ եք։ Բնականաբար դուք սեղմում եք, որ նորեկ եք, բայց ես օպыտնի եմ արդեն։ Ահա և վերջ։ Ինչպես տեսնում եք, ձեր խաղը սկսված է։ Նախքան սկսելը խաղալ, սեղմում եք այս վերևում գտնվող տեքստի վրա և գրում եք այդտեղ թեգ գծիկ P կոդ է։ Ինչպես ցույց ցուցադրված է էկրանում։ Տալիս ենք дальше ու դրանից հետո բացվում է, ինչպես տեսնում եք, պրոմոկոդների բաժինը, որտեղ գրելով VIZZOV պրոմոկոդը դու ստանում ես գումար, մեքենա եւ VIP բաժանորդագրություն 7 օրով։ Վերջ, շնորհավորում եմ։ Դու արդեն տեղյակ ես, թե ինչպես կարող ես ներբեռնել եւ գրանցվել աշխարհի ամենահետաքրքիր խաղը։ Հոկեյ։ Հոկեյ արա։ Արա սեղանի խաղ հոկեյ։ Ոնց գործ չունենք։ Երկրորդ իմ հրաշքը։ Էս բա ոնց աշխատում։ Բայց տնես մենք հիմա ում տուն ենք եկել։ Մենք տունը չենք, հաբա ուր ենք։ Մենք ինչ-որ մեկի տունն ենք։ Սեղան են դրած։ Կողմ մարդիկ են գալու։ Սեղան չէ, սեղանները օրը տեսել են էս մեջ տախմատը։ Դե արի չմտածենք ովքեր են գալու, արի վայելենք այս պահը ու հետո մտածենք ոնց գնանք 2026 թվական։ Շախ եւ մատ, ապրես հարս, դու հզոր ես։ Էս ինչ ա։ Մամա ջան, ձուկ։ Ուր ա ձուկ։ Արա էս ակվարիում ա ընդամենը։ Ես ասեցի ինչ որ լաբորատորիա է։ Ինքը ուզում եք ասեք 36 տարեկանից ավել ա։ Չեմ հավատում։ Սուտ ա։ Մենք 90 թվականում չենք։ Արսեն էս։ Մենք չգիտեմ որ ենք։ Իսուր կորա, իսուր կորա։ Լիլու, էդ ինչ լաբորատորիա է։ Խում եմ։ Բա որ մեզ գան այստեղ ու սպանել։ Առաջինը դու գնա։ Չէ, այստեղ մարդկանց են սպանել։ Ինչ ես խոսում։ Լիլ, էս լաբորատորիա է, որտեղ չգիտեմ։ Լիլ, հա։ Օրա, ես ասի Ջեյմս Բոնդ, օրա վախեցա։ Լիլո, էս կոճակներին սեղմեմ թե չէ։ Սեղմեմ։ Չէ, չէ։ Օրա, լնայեք, էս ինչ օրա։ Բա որ սեղմեմ 10 ինչ։ Չէ։ Մի վախեցրա։ Լավ, չեմ սեղմի։ Այսօր գնանք մի տեղ։ Ես իր հետ կապ չունեմ, ես իրան առաջին անգամ եմ տենում, չէ՞։ Ու վերջին։ Կզանգեմ շատ։ Республиканская клиническая больница։ Արա, էսի հիվանդանոց ա, Լիլո։ Նայ, Լիլո, Երևանը առաջ ինչ տեսք ա ունեցել։ Բարձր։ Նայ, այդ հիվանդանոցն ա, հիվանդանոցի մարդիկ։ Ես արդեն վախենում եմ, մի վայրկյան։ Նայ, արա, մարդուն, վիդեոտում են, վիդեոտում են։ Այս կադրը մի ցույց տվեք, այս կադրը մի ցույց տվեք։ Ներվոլոգիա։ Նայ, այսինքն հիվանդանոց ա եղել։ Լավ, Արսեն, ունես վախենում եմ, գնա։ Արա, այս ռեստորան ենք մտնում։ Նայ, իստե, նայ, իստե։ Դու, դու։ Չէ, էսի չի աշխատում։ Խոլոդիլնիկը։ Արա, ինչ գործ ունես ուրիշի խոլոդիլնիկ։ Ուր աշխատում ա խոլոդիլնիկը։ Արս, նայ, այն ժամանակվա կուխնյաները։ Հիմա ես այս կուխնյա տունը հավաքեմ։ Մենք ունեցել ենք սրանից։ Սրանից, սրանից մենք էլ ենք ունեցել։ Հա, երդվում եմ, ես սրանցից տեսել եմ։ Շատ շուտ, երևի ինձ ծնվելի այդ ժամանակ տեսել եմ այս սրանցից։ Ես զակատ անել չգիտեմ, բայց ես գիտեմ, որ զակատի համար։ Ես էլ գիտեմ, այսի կրիշկեն դնում ես, սխում ես զակատա, չէ՞։ Օ, Լիլո, նայ այն ժամանակվա տելևիզորները։ Տելևիզոր չէ, դե ռադիո է։ Տենում ես էկրանը։ Պոդքասթում ես, այս տելևիզորը ավելի փոքր է, քան թե հիմիկվա բոլորիս հեռախոսների էկրանները։ Ну погоди։ Արա, ну погоди, արա, ну погоди են ցույց տալի։ Նստենք նայենք։ Օրի բուխարիկի մոտ տաքանանք։ Ինչ բուխարի։ Ես ասում եմ, ուզում եմ 2020, ինի սենյակը, օրի, օրիլը, օրալը ինչ հրաշք սենյակ է։ Այս սենյակի համար կյանքս է կտա, որ էս ինչ սիրուն ա սաղ սարքած, ասա որ շատ սիրուն ա։ Այս սենյակում էլ նոր տարի է։ Արա, Դրած։ երդվում եմ 1990 թվականի տոնածառ կամ երևի ավելի շուտ։ Արսեն, դու գիտես էս ինչ ա։ Ակարդիոն ա։ Էդ հիմա էլ կա։ Զգուշ, արա, զգուշ։ Ապրես։ Էդ նույնի մեծ տեսակը։ Լիլես ոնց էր գցե որ էդ։ Դի ծանր է, դի չեմ կարա գցեմ։ А ну-ка, давай-ка и заберись скорей. Нет, Дед Мороз, нет, Дед Мороз, Լավ, нет, Дед Мороз. Իսկ դենս այն ժամացույցներից է։ Էսի գիտես որ ժամացույցներից է։ Այն որ սենց սիտիկը հելնում է, սենց եմ։ Չէ։ Էս այն ժամացույցներից է, որ ստեղ կլոր կա, սենց գնում է։ Էս ինչ ա։ Սենց մենք ունեցել ենք բաժակը, սենց խմում ես։ Օհո։ Հա։ Լուրջ։ Հա։ Բա էլ ինչ կա։ Լիլո, այն ժամանակվա երդվում եմ դեղատուփերից։ Էսի ես որ ծնվել էի, հələ մոդայում կար։ Նայեք, սենց փակում էիր, դնում էիր ինչ որ մի անկյուն։ Հետո հենց դեղեր պետք լինում, սենց վազելով գալիս էի։ Լիլո, նայ, այն ժամանակվա կարի մեքենաներից։ Սենց էին անում։ Դգ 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 դգ։ Էսը գիտես ինչ է։ Դե պուճուր կարի մեքենա։ Էսը ավերլոկ է երևի։ Հա, դե դու այն ժամանակ կարի գործ էիր, չի անում։ Հիմա ես փոխել բլոգեր դառը։ Չեմ հիշում, ջահելացել եմ արդեն։ Հա, դե արդեն եկա անցել է։ Մինուս 12 տարի անցել է։ Արա, մենք հիմա մինուս 13 տարեկան ենք։ Ես -13 տարեկան եմ, ինքը -14։ Արա, ես արդեն վախենում եմ ստեղից։ Մենք ստեղից խոսքս հիշի չենք անալու, գնանք մեր թվեր մնանք ստեղ։ Արա, ինչի կուզես։ Ես ուզում եմ մնամ ստեղ։ Ընկերներ, ուրեմն հենց հիմա հասկանում ենք, դուք կցանկանայիք հայտնվել այստեղ եւ տեսնել այս ամենը, շոշափել ու հնարավոր է դաժե մնայիք այստեղ, էլ չգայիք մեր թվեր։ Կցանկանայիք թե չէ։ Եթե օրինակի համար ասեք հա, ուրեմն օգնել եք մեզնից։ Մեր վիդեոները էլ չեք ուզում նայեք, բայց եկեք դիտարկենք, որ օրինակի համար հայտնվում եք ստեղ, բայց մեր վիդեոները կանայիք նայեք, բայց մենակ մերը, էլ ոչ մեկին էլ չկանայիք։ Ոչ Instagram կանայիք մտնեք, ոչ TikTok, ոչ YouTube, ոչ միտեղ, մենակ մեր վիդեոները նայեք ու всё։ Նորի։ Արա, էս ինչ սենյակ ա։ Հələ պատոլոկի թերթերը նայեք, արա, սաղ պատոլոկը թերթեր ա։ Հո, հո։ Ես սիրուն եմ, ինձ հայլի մեջ չի տեսել։ Ես ինձ հայլի մեջ չի տեսել։ Վաու, արա։ Էս է սիրուն գխրկա։ Էս ես տանել եմ հետս։ Բայց Որ գնանք կտանես։ բայց ես կոժս ուզում եմ այն հինս, որ առել էինք։ Էսի Ճղվել է։ էսի ճղված ա։ Նայ, Լիլ, միացնում եմ։ Այն ժամանակվա նաշնիկներն են, նայ։ Հոպ։ Արսեն, դու կորաս ասես, էս ինչ տեղ ա։ Էսի զարդատուփ ա երևի։ Չէ, Բանալիներն են պահում։ Չէ։ Դեղատուփ։ Չէ։ Չգիտեմ։ Ասեմ, Ասա։ ինձ թվում է, տղամարդիկ թրաշվում են։ Այդ գուշակում ես։ Ի։ Իսկ երբ կարանք դնենք երգ լսենք։ Լուրջ։ Աշխատում է։ Հա։ Հələ սպասի։ Օր էսի գիտես չէ էլեկտրական չէ, էսի պետք է լարես։ Էյան, էս ռեզինը հանի, նայ Լիլո, ապշում ես հեսա։ Ափսոս չի աշխատում։ Կամ աշխատում է, մենք ձևը չգիտենք։ Լիլո, հələ կոպեկները նայ սովետի։ Հələ նայ սովետական կոպեկները, նայ 2 կոպեյկի, 15 կոպեյկ, SSSR 9 ռուբլի։ Ու պեչատները նայեք։ Օր ես ուղղակի ապշած եմ։ Սիգարետներ։ Ընկերներ, իմացեք, ծխելը վնասակար է ձեր առողջությանը կյանքում։ Չփորձեք սիգարետը տանեք ձեր բերանը։ Էս ընդամենը ցույց ենք տալիս, որովհետև հլեկի սիգարետներ կա։ Հլե մայրաքաղաքային սիգարետ։ Ստոլիչնի է, Եվրոպա։ Լիլո, զանգեցին։ Алло? Да, это я. Да, я Томас Шелби. Ага, ща приду. Ну, заяц, погоди. Էլ ինչ մնաց, որ մենք ստե Լիլո, ինչ ա։ Լիլո, նայ, մեր ֆրեշնոցի համար միքսեր ա, նայ։ Միքսեր չի էդ։ Բայց ինչ ա։ Հարիչ ա էլի, որ կոֆեները հարվի, հասկացա՞ր։ Եկել բաժակը դնում։ Հա, այն հիմա սրանց բաներ եք արդեն որ Էլեկտրական է։ Հա։ Լիլ, քո կյանքի 90%-ը որտեղ անցնում է, դրա 90-ականները ստեղ կա։ Ճիշտ է։ Արի։ Գեղեցկության սրա։ Ես կյանքում սենց տեղեր չեմ գնացել։ Գլխարկը հանում ենք։ Ահա։ Ֆենա ինքը միանում է, գլուխը ցենց մտցնում ես մեջը։ Արա դու ինչ գիտես։ Գիտեմ։ Արա, այս աղջիկը նենց է խոսում, ոնց որ ինքը 1980 թվականին է ծնվել։ Ֆեն չէ էսի։ Ֆենա։ Լուրջ։ Հա։ Ֆինը, հո։ Հələ նայ տղեկի մազերը ոնց են կտրել։ Նայ էլը։ Պատկերացնում եք ձեր մազերը սրանով կտրեին, այսպես մեխանիկական ջու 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 ջու, որ ես կգժվեի ցավից։ Սրանով է վիզը մաքրեին։ Օй, էս ոնց որ ձի մազեր ա Լիլո։ Լիլ, տեսել ես, հələ նայ, համ սաները, համ էլ տաքացնում է, էլի, որ մի անգամից ֆենի։ Հիմա դաժե սենց բաներ չկա, չէ՞։ Բա, իսկ այն վաղ եղել է։ Բայց ես արդեն ուզում եմ գնամ հետ 2026 թվական։ Լիլո, արի փորձենք։ Ինչ։ Գնանք 2026 թվական։ Ալի նստի։ Լիլո, դու մնաս, եթե ստեղ ամբողջը կխառնվի իրար։ Արի նստի։ Արի, Լիլո, մենք պետք է գնանք 2026 թվական, ոչ մի տարբերակ չկա ստեղ մնալու։ Ես չեմ ուզում։ Լիլ, այս մարդիկ կմնան առանց թազա վիդեոների, մեր բաժանորդները կտխրեն արդեն, որ մենք վիդեոներ չնկարենք։ Հասկանում ես, Չիպսոնի արտադրությունը կկանգնի ու լիքը տենց բաներ։ Նենց որ էսի մեզ վնաս է, պետք է հասկանանք ոնց գնանք 2026 թվական։ Լիլ, Լիլո, էս քո ցե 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 Արսեն, դե վեր կաց, վայ, նկարանը մեծ ուշանում ենք։ Լիլիթ, վատ երազ եմ տեսել։